պատվիրված, ում կողմից պատվիրված հարցեր եւ այն հայկական կողմից հնարավոր է դա ես չեմ կիսում այդ կարծիքը, որովհետեւ հենց իրենց լրատվամիջոցի ներկայացուցիչն է տվել այդ հարցը, հավանաբար վարչապետ հաճախ մի քիչ խստացված են, խտացված են ներկայացնում, որ նա զայրացա։ Նա ընդամենը թեթև բուրը արձագանքեց, որ դա արդեն բազմիցս քննարկվել է, առաջին անգամ չէ, երևի պատճառը դա էր, որ վարչապետը այդ հարցի մեջ տեսավ ինչ-որ ոչ անկեղծ միտում, դրա հետ եմ իսկապում, և նա ասեց, որ դա ադրբեջանական լրագրողի աղավաղումն էր, իսկ պատվիրված լինելու մասին ես չեմ կարող, որևէ ավելի չեմ կիսում այդ կարծիքը, որ պատվիրված է, և անմիջապես նա հետևեց մեր վարչապետի շնորհակալությունը, որ շնորհակալ է մեր բարեկամ Վրաստանին, նրա իշխանություններին, որ օպերատիվ արձագանքում և հստակեցնում են այդ ամենը, որ չի ենթարկվի հարևան Ադրբեջանի կողմից աղավաղումների։ Կարծում եք իրական մարդկորց նախարարը նման տեսակ են չէր հայտնել։ Ես իմ կարծիքը ձևավորում եմ մամուլից, լրատվամիջոցներից և այդ պահին էլ ականատեսների երկման, դա ինձ բավարարում է, որպեսզի ես մտածեմ, որ չէ, իսկ թե ով իր հոգու խորքում ինչ կարծիք ունի, ես գնահատում եմ պաշտոնական։